Վազելինն օգտագործելու բազմաթիվ տարբերակներ կան, որոնց մասին ոչ բոլորը գիտեն։ Հավանաբար բոլորի տանը վազելին կա, որը քչերն են օգտագործում։ Ադմին գրում է, որ այն օգտագործելու բազմաթիվ տարբերակներ կան, որոնց մասին ոչ բոլորը գիտեն։ Սա բավականին օգտակար քսուկ է ու կարող է փոխարինել ձեզ ցանոթ կոսմետիկ միջոցներին։ Ահա թե ինչպես կարող եք օգտագործել վազելինը։ Մաշկի համար։ Ինչև արևայրուքի քսուկն օգտագործելը, վազելինով պատեք մարմնի բոլոր 4 հատվածները։ Այդ դեպքում քսուկն ավելի հարթ կտարածվի։ Վազելինը խառնեք սուրճի, ծովի աղի կամ շաքարավազի հետ ու որպես մաշկի սկրապ օգտագործեք։ Ավելի կայուն բույր ունենալու համար, ինչև օծանելիք օգտագործելը, համապատասխան հատվածներում վազելին տարածեք։ Վազելինն օգտագործեք փոքրիկների մաշկը խնամելու համար։ Այն թույլ չի տա, որ նրանց մաշկը չորանա։ Դեմքի համար, ինչև ստվերաներ կօգտագործելը, կոպերին վազելին տարածեք, այդպես այն ավելի երկար կմնա ու խոնավ դիմահարդարման տեսք կհաղորդի։ Հոնքերի սանրին վազելին քսեք ու սանրեք հոնքերը, այդպես դրանց տեսքն ավելի երկար կպահպանվի։ Քնելուց առաջ թարթիչներին վազելին քսեք, այդպես դրանք ավելի արագ երկարեն։ Վազելինն օգտագործեք որպես դիմահարդարումը մաքրող միջոց։ Կանոնավոր օգտագործումը ձեր դեմքի մաշկին ավելի թարմ ու առողջ տեսք կհաղորդի։ Վազելինը նաև կարող եք օգտագործել որպես շրթունքները փափկեցնող ու պաշտպանող միջոց, ինչպես նաև կարող եք դրանից բնական շրթներ կստանալ։ Պարզապես վազելինի մեջ մի փոքր կորից ավելացրեք ու խառնեք։ Վարսերի համար մի փոքր վազելին լցրեք ձեռքերի մեջ ու փորձեք ալիքներ ստեղծել վարսերի վրա։ Այս դեպքում կարևոր է միայն վազելինը չչարաշահել։ Վարսերի վնասված ծայրերը վերականգնելու համար վազելին քսեք ու 10-15 րոպե հետո լվացեք վարսերը։ Այն կսնուցի ու կփափկեցնի դրանք։ Վարսերի դիմակ պատրաստելու համար 1-2 գդալ վազելինը խառնեք ձեր նախընտրած եթերային յուղի հետ ու տարածեք վարսերի երկարության վրա։ 1-2 ժամ հետո լվացեք վարսերը։ Մինչև վարսերը ներկելը դրանց երկարությամբ մի փոքր վազելին տարածեք, դա կօգնի պաշտպանել վարսերը։ Շաունակեմ, եղունգների համար։ Մինչև մանիկյուր կսելը վազելինը տարածեք եղունգի կողքի մաշկի վրա, այդպես մաշկը չի ներկվի։ Քնելուց առաջ եղունգների ներփամաշկին, կուտիկուլա, վազելին կսեք, դա վերացնում է չորությունն ու ավելի խնամված տեսք է հաղորդում։ Եթե կանոնավոր կերպով եղունգներին վազելին կսեք, ապա դրանք առողջ ու փայլուն տեսք կունենան։ Այլ դեպքերում, կաշվից պատրաստված իրերին փայլ հաղորդելու համար դրանց վրա վազելին տարածեք, այն ավելի թարմ տեսք կհաղորդի ձեր վերարկուներին, կոշիկներին ու պայուսակներին։ Հաջորդը, վազելինը համապատասխանում է նաև կահույքը թարմացնելու ու դրան փայլ հաղորդելու համար։ Այն կարող է հագուստից հեռացնել կոսմետիկայից մնացած հետքերը։ Մի փոքր վազելին տարածեք հետքերին ու լվացեք հագուստը։ Որպեսի մանիկյուրի տարայի կափարիչը չչորանա, օգտագործելուց հետո դրա ներսի հատվածում մի փոքր վազելին քսեք։ Եվ վերջինը, եթե հագուստի շղթան չի աշխատում, ապա դրա վրա վազելին քսեք։